Երևանի ավականու և
քաղաքապետի եւ քաղաքապետարանի գործունեությանը հետեւելիս մարդիկ մի հարցի պատասխան են ցանկանալու լսել եւ տեսնել եւ զգալ։ Ինչքանով են իրենց ձայներով ավականի ձևավորած ուժերը նվիրված Երևանի եւ Երևանցու խնդիրների լուծումը։ Եվ ես համոզված եմ, որ այս ճանապարհին մենք իսկապես կլինենք հետևողական։ 2018 թվականին մեր քաղաքական թիմը Երևանի կառավարման պատասխանատվությունը ստանձնելով էական տեսանելի եւ շոշափելի փոփոխությունները իրականացրել մայրաքաղաքում։ Եվ ես համոզված եմ, այս նոր փուլում, այս նոր շրջապունում այդ փոփոխությունները ավելի տեսանելի եւ շոշափելի կլինեն, եւ ուզում եմ հավաստիացնել, որ Հայաստանի Հանրապետության կառավարությունը, ինչպես եղել, այնպես է շարունակելու է լինել Երևանի քաղաքապետի կողքին, Երևանի ավականու կողքին, հանուն Երևանի եւ հանուն Երևանցու։ Արգենի պարոն Ամինյան, Երևանի ավականու արգենի անդամներ, շնորհավորում եմ բոլորին այս պատասխանատվության առիթով։ Եվ մաղթում եմ, որ պատասխանատվության առիթով շնորհավորանքը արդարանա նաև հաջորդ ընտրական շրջապունից առաջ, երբ մենք կկարողանան իրար աչքերի մեջ նայել եւ ասել, որ պատվով կրեցինք Երևանի եւ երևանցիների մեր ուսերին դրած պատասխանատվությունը, ձեր ուսերին դրած պատասխանատվությունը Երևանի ավականու բոլոր անդամների, բոլոր պաշտանյաների, Երևանի քաղաքապետի, քաղաքապետարանի ուսերին դրած պատասխանատվությունը։ Եվ այս ճանապարհին մենք պետք է լինենք անհոգնել, հետևողական, սկզբունքային եւ ազնիվ։ Համոզված եմ, այդպես է կլինի Փառք նահատակներին եւ կեցել Հայաստանի Հանրապետությունը։ Շնորհակալ եմ։ Հատուկ հիստահայտարարում եմ Փակված։